Ողջույն, ձեզ հետ է Մերի Ներսիսյանը։ Այսօր կարտասանեմ Համո Սահյանի «Իմ պապը» բանաստեղծությունը։ Իմ պապը տնկել է մեր գյուղի շիվերը, իմ պապը պայտել է մեր գյուղի ձիերը, իմ պապը մեր գյուղի պատերը շարել է և բոլոր կամերը մեն-մենակ քարել է, ջրել է իր այգին ու մարգը բահել է և արդար քրտինքով իր տունը պահել է, իմ պապը վարել է, իմ պապը ցանել է, իսկ հնձի ժամանակ ձեռքի մեջ մանգաղի դաստակը ցավել է, իմ պապը հողի հետ խորհել ու խոսել է, ամպի հետ արտասվել, ջրի հետ հոսել է, մի օր էլ երբ հանկարծ ծալվել են ծնկները, զարմանքից քարացել, ամոթից շիկնել է, թողել են ամաճը և շունչը պահել է, և հետո քրտինքը ճակատին պաղել է, և պապա ակոսում պարկել ու քնել է, խառնվել այն հողին, որ իրեն սնել է։ Շնորհակալություն։